Հայաստանյան X-Factor. Երաժշտական քշերքը դուրս է եկել հավասար քշրությունից. Ով է ձեզ թույլ օղակ? Թույլ տվեք ձեռնը պահմանամ, մի քանի համար, որը իմ համար թույլ են. Ես էլ այդ նույն կարծիքին եմ. Քվերկության ամփոփում. Մրցութային 5-րդ համերգ. Շոու սկսված է, բարի գալուստ շատ հեռուստաընկերություն. Բրավո, քեզ առաջինը, որ դու համաձայնվեցիր կանգնել այնտեղ եւ երգել։ Անդրեյ, ասաց իր թիմի մոտ օրենքի պես բան է, իրան ոչ ոք չեն ասում։ Սաունդթրեքեր։ Լուսանկարը ճշմարտություն է, կինոն ճշմարտություն, 24 կադր վարկյանում։ Հույսով եմ, որ երկրորդ սերիան Անդրեյն դուր եկավ։ Ես պահանջում եմ երրորդ։ Զգացմունքների տեղատերապ։ Մի նոր հույս է տալիս ինձ, որ ամեն ինչ չի, որ կորցրել ենք հակառակը, ծիլ է տալիս։ Սուր մեկնաբանություններ։ Ես ուղղակի չգիտեմ կարծիք ասեմ, թե չասեմ ընդհանրապես, որովհետև մեկ է ձեր ժողովներին պարզվում է, որ մենք ինչ ասում ենք, այդ կապ չունի, դուք մեկ է շատ լավ եկելույթ ունեցել։ Հակասություններ։ Սենց բան չի եղել, լավ ակամերաները ամեն ինչ ֆիքսում են։ Ես ուղղակի ասեցի, որ շատ էր դավկան ու խանգարում էր ինձ վայելել կատարումը։ Տրամադրության ընկում։ Չէ, ես էլ եմ մարդ, ես էլ ունեմ տրամադրություն ու տրամադրությունս ազդում է իմ վրա, ամեն անգամ չեմ կարողանում թաքցնել։ Օսկարը պետք է մտածի, որ ստատուետկան լինի նաև կնոջ կերպարանքով։ Լավագույն լացի համար դուք Օսկար ստացել եք արդեն բազմից։ Ոչ, չեն տվել, չեն տվել։ Ներքին հեղափոխություն։ Մի փոքր հեղափոխություն եղավ, կարծում եմ, բոլորի ներսում։ Ամեն անգամ Արմենի ելույթը ստիպում է եւ փոխում է իմ pop FM-ը rock FM-ի։ Մենք չենք դավաճանում մեր սկզբունքները, լսեցինք, վերցնում ենք մեզ հետ, կփոխվենք, կպարապենք, շնորհակալություն։ Ամեն ինչ երաժշտական ցնցում է։ Այս համերգից հասկացա, որ Անդրեն իր ծանր արտիլերիան նորից ուզում է նետել։ Կիրակի, ժամը 19:00-ին Շենթիեթերում, Հայաստանյան X-Factor, ամեն ինչ քո ձեռքերում է։